Հիշենք անցած դասին ինչ արեցինք, քննարկում էինք y' 2' plus px y' plus qx y հավասար 0 երկրորդ կարգի ուրեմն գծային համասեռ դիֆերենցիալ հավասարումը տեսանք, որ այս հավասարման լուծումները արտահայտվում են երկու գծորեն անկախ լուծումների գծային կոմբինացիայով, այսինքն այս մեկ հավասարման ընդհանուր լուծումը տրվում է yx-ը հավասար է c1 y1x պլյուս c2 y2x տեսքով, որտեղ y1-ը և y2-ը այս մեկ հավասարման գծորեն անկախ լուծումներ են։ Իհարկե էլ ենթադրում ենք, որ P-ն ու Q-ն անընդհատ ֆունկցիաներ են, ինչ-որ AB միջակայքի վրա ու այս լուծումներն էլ դիտարկվում են այդ միջակայքի վրա։ Անցած դասին մենք լեմմա 3-ը ապացուցելու ժամանակ փոքր բացթողում էինք թույլ տվել, դրա համար եկեք ես էլի հիշեցնեմ լեմման ու այդ ապացույցի մի կողմը նորից անենք, որպեսզի ամեն ինչ ճիշտ լինի։ Ուրեմն երրորդ լեմման հայտանիշ է փաստացի լուծումների գծորեն անկախ կամ կախված լինելու։ Սենց է պնդումը, ուրեմն մեկ հավասարման ուրեմն y1 և y2 լուծումները գծորեն կախված են այն և միայն այն դեպքում, երբ իրենց Վրոնսկյանը նույնաբար հավասար է 0-ի այդ լուծման միջակայքում, ու այս պնդումը ապացուցելու ժամանակ ձախից աջ մասը բավականին հեշտ էր ապացուցվում, ուղղակի գրում էինք Վրոնսկյանը հաշվում ենք, աչից ձախ ապացույց կատարելիս, երբ որ ուրեմն Վրոնսկյանը 0 էր, մենք ուզում ենք ցույց տալ, որ լուծումները կախված են, եթե հիշում եք, մենք նախ սկզբում ասել ենք, որ եթե y1-ը նույնաբար 0 է, այդ դեպքում պնդումը ակնհայտ է, որովհետև պարզ է, որ եթե ֆունկցիաներից մեկը զրոյական ֆունկցիա է, երկու ֆունկցիաները գծորեն կախված են։ Բայց եթե y1-ը 0 չի, այդ դեպքում մենք ուղղակի ոնց որ y2-ը բաժանել ենք y1-ի վրա, բայց դա այդքան էլ ճիշտ չի, որովհետև y1-ը եթե նույնաբար 0 չի, դա չի նշանակում, որ y1-ը բոլոր կետերում 0 չի դառնում։ Դրա համար ճշգրտենք մի քիչ այդ ապացույցը, ուրեմն եթե գրենք սենց, եթե y1-ը նույնաբար 0 չի, որովհետև մենք ենթադրել ենք նույնաբար 0 է, դրա հակադիր դեպքը այնա, որ y1-ը նույնաբար 0 չի։ Ապա ինքը ինչ-որ կետում 0 չի, չէ, դա հաստատ կարող ենք ասել։ Գոյություն ունի ինչ-որ x1 կետ AB միջակայքից, դրա մենք AB միջակայքի մեջ ենք աշխատում, որ y1 x1-ը հավասար չի 0-ի։ Եվ օգտվելով y1 ֆունկցիայի անընդհատությունից, մենք կարող ենք ասել, որ ինչ-որ միջակայք կա այդ x1-ը պարունակող, որտեղ այդ ֆունկցիան արդեն ոչ մի կետում 0 չի դառնում, անընդհատ ֆունկցիաների հատկությունն է, եթե անընդհատ ֆունկցիան ինչ-որ կետում 0 չի, այդ կետի ինչ-որ շրջակայքում էլ ինքը անպայման 0 չի։ Այսինքն, այստեղից հետևում է, որ գոյություն ունի ինչ-որ A1, B1, AB միջակայքի մեջ, որը պարունակում է x1 կետը, և y x
ուրեմն YX-ը հավասար չի 0-ի այդ A1 B1 միջակայքի բոլոր կետերում։ Հա, սա արդեն ճիշտ պնդում է ու այդ միջակայքում արդեն այս նոր A1 B1 միջակայքում մենք կարող ենք բաժանել Y1-ի վրա։ Y2-ը բաժանել Y1-ի վրա։ Ուրեմն Y2x բաժանած Y1x-ը սրա ածանցիալը ավելի ճիշտ, մեզ ածանցիալն է հետաքրքիր, ինչ էր հավասար, Y1 Y2 շտրիխ հանած Y1 շտրիխ Y2x բաժանած Y1 քառակուսի x, չէ։ Քանի որ այս համարիչը Վրոնսկյանն է Y1 եւ Y2 ֆունկցիաների, եւ մեզ թեորեմի պայմանում հիշենք, որ տված է, որ Վրոնսկյանը 0 է, մենք պետք է ցույց տանք, որ լուծումները գծորեն կախված են, այստեղից ստացվում է 0, չէ, այս հարաբերությունը։ Բայց որ կետերում։ Միայն այն կետերում, որտեղ թույլատրված է բաժանել Y1x-ի վրա, այսինքն այն միջակայքում, որ մենք անջատեցինք AB-ից, այստեղից հետևում է, որ ինչպես էլի նախորդ դասին արեցինք, Y2 բաժանած Y1-ը հաստատուն է, այսինքն Y2x-ը հավասարաց է անգամ Y1x բոլոր A1 B1 հատվածի բոլոր կետերում։ Բայց քանի որ այս երկու ֆունկցիաները մեր հավասարման լուծումներ են եւ իրանք համընկնում են մի ամբողջ միջակայքի վրա, բնականաբար իրանց ածանցիալներն էլ պետք է համընկնեն այդ միջակայքի վրա, գոյության միակության թեորեմից կարող ենք հետեւություն անել, որ այս ֆունկցիաները համընկնում են լուծման ամբողջ հատվածի վրա։ Մենք քանի որ հավասարումը AB միջակայքի վրա ենք նայում, ուրեմն համաձայն գոյության եւ միակության թեորեմի, դա թեորեմ 1-ն է, չէ՞, կարծեմ, չսխալվենք համարակալման մեջ։ Երևի առաջի թեորեմն էր։ Y2x-ը պետք է համընկնի CY1x-ի հետ լուծման ամբողջ միջակայքի վրա, որը AB-ն է։ Ինչը նշանակում է, որ Y2 եւ Y1 ֆունկցիաները գծորեն կախված են, այսինքն ապացույցը սրանով ավարտվում է։ Եթե հարցեր կան այս լեմայի կամ ընդհանրապես նախորդ դասի հետ կապված, ասեք, որ հիմա արդեն անցնենք մենք կարելի ասել քննարկեցինք երկրորդ կարգի գծային համասեռ հավասարումների տեսությունը, հիմա պետք է քննարկենք մի մասնավոր դեպք, որի համար առկա են լուծման հստակ մեթոդներ, այսինքն մենք կարող ենք հավասարման լուծումները գտնել, դա հաստատուն գործակիցներով երկրորդ կարգի գծային համասեռ հավասարումներն են։ Վերնագիր գրենք, հա, երկրորդ կարգի հաստատուն գործակիցներով գծային համասեռ հավասարումներ։ Դե մենք դիտարկելու ենք արդեն անվանումից կարելի է ենթադրել ինչ տեսքի հավասարում AY2 շտրիխ պլյուս BY շտրիխ պլյուս CY հավասար 0 հավասարումը, որտեղ ան բեն ցեն արդեն ի տարբերություն ընդհանուր դեպքի ուղղակի թվեր են, անբնականաբար
0-ի հավասար չի, որպեսզի հավասարում լինի երկրորդ կարգի, անպետք է 0 չի լինի, ու այն բաժանելով կարող ենք իհարկե գալ նորմալ տեսքին, px-ը b-այրորդ, qx-ը c-այրորդ, բայց այսպես կթողնենք, այսպես կդիտարկենք, առանձնապես էական տարբերություն չկա, քանի որ հաստատում են գործակիցները, այս հավասարման եւի երկուսով նշանակենք, այս հավասարումը դիտարկենք, հարցը առաջանում ինչ տեսքով փնտրել այս հավասարման լուծումը ու առաջի բնական ենթադրությունը հավասարման լուծումը էքսպոնենցիալ տեսքով փնտրելն է։ Ինչի՞ է դա բնական ենթադրություն, որովհետև մենք այստեղ ունենք ֆունկցիա իր ածանցյալներ, որոնք կապված են ինչ-որ թվերով, թվերի գծային կոմբինացիայով, այսինքն այդտեղից միանգամից միտք պետք է առաջանա, որ ֆունկցիան է, որի ածանցյալը հավասար է ինչ-որ թիվ անգամ այդ նույն ֆունկցիային, կամ երկրորդ ածանցյալը հավասար է ինչ-որ թիվ անգամ այդ ֆունկցիային, առաջի միտքը իհարկե էքսպոնենցիալ ֆունկցիան է, այսինքն որոնենք երկու հավասարման լուծումը, մասնավոր լուծման մասին է իհարկե խոսքը այս պահին, y-ի rx աստիճան տեսքով։ Եթե այս տեսքով ենք որոնում, պետք է տեղադրենք հավասարման մեջ, ուրեմն a yx-ի երկրորդ ածանցյալ գումարած b y-ի առաջին ածանցյալ գումարած c yx, տեղադրենք y-ի rx-ի ածանցյալը r անգամ y-ի rx-ն է, երկրորդ ածանցյալը r քառակուսի y-ի rx-ն է, եւ այստեղ նկատում ենք, որ կարող ենք y-ի rx-ը ընդհանուր հանել, եւ մեզ հետաքրքրում է այնպիսի yx, որ այս արտահայտությունը կտա 0, որտեղ լուծում ենք փնտրում, եւ ինչ ենք տեսնում, ուրեմն r-ը այնպես պետք է ընտրենք, քանի որ y-ի rx-ը երբեք 0 չի դառնում, r-ը այնպես պետք է ընտրենք, որ այս r քառակուսի պլյուս br պլյուս c մեծությունը դառնա 0։ Այսինքն երկու դիֆերենցիալ հավասարման հետ զուգահեռ մենք դիտարկում ենք ar քառակուսի պլյուս br պլյուս c հավասար է 0 հանրահաշվական քառակուսի հավասարումը։ Սա այս հավասարումը կանվանենք վերևի երկու հավասարման երկու դիֆերենցիալ հավասարման բնութագրիչ հավասարում։ Եվ այս ձախ կողմում գրված բազմանդամն էլ անվանում են բնութագրիչ բազմանդամ դիֆերենցիալ հավասարման։ Այսինքն խնդիրը բերվեց այս հավասարումը լուծելուն, որի լուծումը իհարկե բոլորս գիտենք, հույս ունեմ, քառակուսի հավասարումը լուծելու համար պետք է հաշվել դրա դիսկրիմինանտը։ Նախ նորից գրեմ հավասարումը։ Ինչի է հավասար դիսկրիմինանտը? b քառակուսի մինուս 4ac։ Ու կախված դիսկրիմինանտի դրական բացասական կամ 0 լինելուց գիտենք, որ լուծումները տարբեր տիպի են լինում։ Եթե դիսկրիմինանտը դրական է, երկու իրական արմատ ունի, եթե դիսկրիմինանտը բացասական է, երկու կոմպլեքս արմատներ ունի իրար համալուծ, եւ եթե դիսկրիմինանտը 0 է, ունի երկու իրական արմատ, որոնք համընկնում են կամ կարող ենք ասել մեկ արմատ։ Եկեք այս դեպքերը առանձին դիտարկենք։
Առաջին դեպքը դիսկրիմինանտը երբ որ 0-ից մեծ է, այս դեպքում հավասարումն ունի երկու լուծում, կարող ենք բանաձևով գրել R1-2-ը, հավասար մինուս B պլյուս մինուս, արմատ B քառակուսի մինուս 4AC կամ ուղղակի արմատ դիսկրիմինանտ բաժանած 2i վրա։ Ան հիշում ենք, որ 0 չէ։ Եվ մենք ունենում ենք երկու լուծում, դիֆերենցիալ հավասարման, արդեն իսկ երկու լուծում, y1x-ը y r1x-ն է, y2x-ը y r2x-ն։ Այս ֆունկցիաները գծորեն անկախ են, քանի որ իրենց հարաբերությունը հաստատուն չի, այստեղ ածի գրել, որ R1-ը և R2-ը իրար հավասար չեն, հավասար չի կոնստանտ, կամ կարող ենք իհարկե նաև Վրոնսկյանը հաշվել, տեսնել, որ 0-ի հավասար չի, դա նշանակում է, որ մենք արդեն ունենք գծային համասեռ հավասարման ընդհանուր լուծումը, չէ՞, ունենք երկու գծորեն անկախ լուծում, ուրեմն այս առաջին դեպքում հավասարման, ուրեմն երկու հավասարման ընդհանուր լուծումը կտրվի y-ը հավասար է c1 y r1x պլյուս c2 y r2x տեսքով։ Եկեք մի անգամից օրինակ նայենք, այս մասում օրինակ գրեմ, օրինակ 1, լուծենք 4 y2 հանած 8 y պլյուս 3y հավասար 0 հավասարում։ Հավասարումը լուծելու համար այստեղ ինչ ունենք, եթե մանրամասն գրենք, ան մեզ մոտ 4-ը, բեն մինուս 8-ը, ցեն 3-ը, պետք է դիտարկել համապատասխան բնութագրիչ հավասարումը, այսինքն այս նույն ABC գործակիցներով քառակուսի հավասարումը, որը կլինի բնութագրիչ հավասարումը, ուրեմն բնութագրիչ հավասարումը կլինի 4r քառակուսի հանած 8r պլյուս 3 հավասարը 0։ Այս հավասարումը լուծելու համար ուղղակի հաշվում ենք դիսկրիմինանտը 8-ի քառակուսի հանած 4 անգամ 3, այսինքն 16, և R1-ը կլինի ուրեմն այս միջին անդամի հակադիր գումարած արմատ 16, այսինքն 4 բաժանած 2 անգամ 4-ի, որը 12/8, այսինքն 3/2, և R2-ը ստացվի 8-ից հանած 4 բաժանած 2 անգամ 4, այսինքն 1/2։ Երկու լուծումներ գտանք արդեն y1x, y2x, հավասարման լուծումը, ընդհանուր լուծումը գրում ենք c1 y r1x, այսինքն մի անգամից r1 տեղադրենք, 3/2x, պլյուս c2 y 1/2x տեսքով, որտեղ իհարկե արժի մի անգամ միշտ կամ նշել, որ c1, c2-ը իրական կամայական հաստատումներ են։ Սա առաջի դեպքն էր, ամենահեշտ դեպքն էր։ Հաջորդ դեպքը եկեք քննարկենք դիսկրիմինանտի բացասական արժեք ընդունելու դեպքը։
Այս դեպքում գիտենք, որ հավասարումը ունենում է երկու կոմպլեքս արմատ, չէ, եւ իրենք ոնց են տրվում, էլի կարող ենք բանաձևը գրել, R1 երկուսը հավասարը մինուս B պլյուս մինուս, արդեն քանի որ D-ն բացասական է, մենք իրանից արմատ հանելու փոխարեն մինուս D-ից ենք արմատ հանում, ու այստեղ մի հատ I ավելացնում, բաժանած 2i։ Ու եկեք, որպեսզի այս նշանակումը չօգտագործենք, օգտագործենք լամդա պլյուս մինուս μi, հա, նշանակ։ Այսինքն R1-ը հավասար է լամդա պլյուս μi, R2-ը հավասար է լամդա մինուս μi։ Որտեղ լամդան ու μ-ն իհարկե իրական թվեր են։ Ունենք համալուծ արմատներ։ Միշտ այսպես է, երբ որ քառակուսի հավասարում ունենք, որի գործակիցները իրական թվեր են։ Եթե ինքը կոմպլեքս լուծումներ ունի, անպայման այդ լուծումները իրար համալուծ են լինելու։ Այսինքն այս դեպքում ինչ լուծումներ ենք ստանում։ Ստանում ենք կոմպլեքս արժեք լուծումներ, y1x-ը ստանում ենք իրական փոփոխականի կոմպլեքս արժեք լուծումներ եւ հարցը առաջանում ինչպես հասկանալ նախ այս լուծումները ու հետո ինչպես գտնել հավասարման իրական լուծումները, որտեղ մեզ իրական արժեք լուծումները, որտեղ մեզ միայն դրանք են հետաքրքրում։ Այստեղ նախ կարող ենք այս ֆունկցիան y-ի հատկություններից օգտվելով գրել y-ի լամդա x անգամ y-ի μ(x), նույն կերպ երկրորդը y լամդա x, y μ(x) մինուս μx, ու պետք է հիշենք Էյլերի բանաձևը, որը էքսպոնենցիալ ֆունկցիան արտահայտում է եռանկյունաչափական ֆունկցիաներով։ Yx-ը հավասար է կոսինուս x պլյուս I սինուս x։ Սա Էյլերի բանաձևն է, որը պետք է իմանալ։ Դրանից օգտվելով, այստեղ կարող ենք գրել y լամդա x անգամ։ Ուրեմն y-ի պատկերացրեք x-ի տեղը μx-ը դրած, կլինի կոսինուս μx պլյուս I սինուս μx։ Երկրորդ ֆունկցիան էլ կստացվի, եթե այնտեղ բանաձևում x-ի տեղը մինուս μx դնենք, քանի որ կոսինուսը զույգ ֆունկցիա է, էլի կգրենք կոսինուս μx, իսկ սինուսը կենտ է, ուրեմն մինուս սինուս μx։ Երկու լուծումները ստացանք, իրանք կոմպլեքս արժեք լուծումներ են, որպեսզի այս կոմպլեքս արժեք լուծումներից մենք միայն իրական արժեք լուծումները անջատենք, ինչ կարող ենք անել։ Նախ նկատենք, որ արդեն դա ցույց ենք տվել իհարկե, որ եթե համասեռ հավասարման երկու լուծում ունենք, իրանց կամայական գծային կոմբինացիա եւս այդ հավասարման լուծումն է։ Ուրեմն եկեք վերցնենք այս երկու ֆունկցիաների գումարը բաժանենք 2-ի վրա։ Ինչ կստացվի, ուրեմն y լամդա x կոսինուս μx, կարող ենք եկեք փակագից չդնենք, հա։ Կոսինուս μx գումարած y լամդա x I սինուս μx, սրան գումարում ենք երկրորդ ֆունկցիան, այսինքն y լամդա x կոսինուս μx, հանած, չէ, այստեղ մինուս ունենք, y լամդա x I անգամ սինուս μx, ու սա բաժանում ենք 2-ի վրա։ Այս երկու գումարելները կզորանան, կմնա y լամդա x կոսինուս x։ Շարունակելով, թե մենք սրանով կարանք վերև տանենք քիչ։ Y2 ալիքը
Մեզ քան որ երկու իրական լուծում է պետք, որպեսզի բոլոր լուծումները դրանց միջոցով արտահայտենք, երկրորդն էլ պետք է ստանանք, դե երկրորդն էլ պետք է փորձենք այս սինուսի հետ կապված ինչ-որ բան ստանանք, դրա համար y1-ից հանում ենք y2-ը եւ բաժանում 2i-ի վրա։ Թե ինչի հիմա կտեսնենք։ Էլի բացած եկեք գրեմ j լամդա x ուրեմն կոսինուս μx հանած գումարած j լամդա x i սինուս μx հանած j լամդա x կոսինուս μx ու քան որ հանածա այստեղ այս մինուսի հետ պլյուս կդառնա j լամդա x i սինուս μx այս ամբողջը բաժանած 2i-ի վրա, ինչ կստանանք, այս կոսինուսով գումարելները 0 կտան, կմնա 2i j լամդա x սինուս μx բաժանած 2i-ի վրա, այսինքն j լամդա x սինուս μx։ Այսպիսով մենք երկու լուծում ստացանք այս դիֆերենցիալ հավասարման, երկու դիֆերենցիալ հավասարման, որոնք իհարկե գծորեն անկախ են, որովհետև իրենց հարաբերությունը հաստատում չի։ Իհարկե այն բոլոր կետերում, որտեղ այդ հարաբերությունը որոշված է, տանգենս կլինի տանգենս μx Հետևաբար հավասարման բոլոր լուծումները մենք կարող ենք արտահայտել հավասարման ընդհանուր լուծումը այս երկրորդ դեպքում կգրվի c1 անգամ y1 ալիք գումարած c2 անգամ y2 ալիք տեսքով որ նույնն է ինչ որ գրենք c1 կոսինուս μx պլյուս c2 սինուս μx բազմապատկած j լամդա x նորից որպեսզի պարզ լինի այս ամբողջ գործընթացը, եկեք օրինակի վրա նայենք։ Երկրորդ օրինակ լուծենք, եկեք այս անգամ կոշի խնդիր լուծենք, ոչ միայն հավասարում, այլև բացի հավասարումից նաև պայմաններ ունենք դրած, հավասարումը թող լինի y2 շտրիխ պլյուս 2y շտրիխ պլյուս 2 հավասարը 0, ենթադրենք 0 կետում ինչ-որ պայմաններ են դրած, y0-ն 2, y շտրիխ 0-ն մինուս 3, օրինակ այսպիսի կոշի խնդիր։ Նախ հավասարումը պետք է լուծենք, բացա, հավասարումը ոնց ենք լուծում, գրենք հավասարման ուրեմն բնութագրիչ հավասարումը։ Որը կլինի r քառակուսի պլյուս 2r պլյուս 2, չէ, հավասարը դիսկրիմինանտը հաշվենք 4 հանած 8 մինուս 4 լուծումները կլինեն r1-ը կլինի մինուս 2 գումարած արմատ մինուս 4, այսինքն գրենք արմատ 4-ի, 2-ի բաժանած 2-ի, մինուս 1 պլյուսի, երկրորդ լուծումն էլ կստացվի բնականաբար սրա համալուծը, այսինքն մինուս 1 մինուսի, երկու լուծում ստացանք, այն նախորդ բանաձևից օգտվելով, սա լամդան է, ուրեմն լամդան մյու է մեզ մոտ, 1 է մեզ մոտ, մյուն ևս 1 է, չէ, լամդան, կներեք, լամդան մինուս 1 է,
ու հավասարման ընդհանուր լուծումը կարող ենք միանգամից այդ բանաձևից օգտվելով գրել c1 անգամ ուրեմն կոսինուս μx, չէ, այսինքն կոսինուս 1x գումարած c2 անգամ սինուս էլի նույն արգումենտն է բազմապատկած y-ի լամբդա x-ով, քանի որ լամբդա -1 է, հավասարման լուծումը գրվի այս տեսքով։ Ու որպեսզի c1 c2 հաստատումները գտնենք, արդեն պետքա դիմենք սկզբնական պայմաններին, ինչ ունենք y0-ն հավասար է, ուրեմն c1 անգամ կոսինուս 0 գումարած c2 անգամ սինուս 0 բազմապատկած y-ի 0 աստիճանով որը ստացվում է ուղղակի c1, չէ, կոսինուս 0-ն 1 է, սինուս 0-ն 0, y-ի 0-ն էլ 1, c1։ Եվ ածանցյալը 0 կետում, ուրեմն այս ֆունկցիան պետք է ածանցենք, չէ, ինչի է հավասար այս ֆունկցիայի ածանցյալը։ c1 կոսինուս x, ուրեմն նախ կարող ենք ուղղակի x կետում ածանցել, հետո 0 կտեղադրենք։ Ուրեմն c1 կոսինուս x-ի ածանցյալը մինուս c1 սինուս x, c2 սինուս x-ի ածանցյալը c2 կոսինուս x, այս ամբողջը բազմապատկված y-ի մինուս x-ով և գումարած c1 կոսինուս x պլյուս c2 սինուս x բազմապատկած y մինուս x-ի ածանցյալով, չէ, այսինքն y մինուս x մի հատ էլ անգամ մինուս 1, այստեղ կարող ենք ուղղակի պլյուսը դարձնել մինուս։ Կարող ենք պարզեցնել իհարկե, բայց եկեք միանգամից 0 կետ տեղադրենք, տեսնենք ինչ է ստացվում։ Այստեղ կմնա c2 մենակ, քանի որ սինուս 0-ն 0 է, y-ի 0 աստիճանն էլ 1 է։ Այստեղ կմնա միայն c1, չէ, մինուս նշանով, քանի որ կոսինուս 0-ն է 1, մնացածը չենք գրում, c2 մինուս c1, այսինքն մեր պայմաններին եթե նայենք, մենք ունենք, որ c1-ը հավասար է 2-ի, c2 մինուս c1-ը հավասար է մինուս 3-ի։ Եվ այստեղից ինչ կստացվի, c1-ը 2, c2-ը մինուս 1, այսինքն հավասարման ընդհանուր լուծումը գրվի, ոչ թե հավասարման, այլ արդեն կոշիի խնդրի, հա, կոշիի խնդրի լուծումը կլինի y-ը հավասար է 2 կոսինուս x հանած սինուս x բազմապատկած y մինուս x։ Հացեն կան այս խնդրի վերաբերյալ կամ ընդհանուր այս դեպքի։ Եթե չէ, հա, իհարկե, էսի։ Եվ եթե y չլինի, ինքը արդեն անհամասար հավասարում կլինի, բնականաբար անհամասար հավասարումը այսպես չի լուծվում, արդեն ուրիշ բան պետք է անել։ Եկեք անցնենք երրորդ դեպքին։ Երրորդ դեպքը դիսկրիմինանտի 0 լինելու դեպքն է, չէ։ Այս դեպքն ինչով է խնդրահարույց, որ ընդամենը մի լուծում է մեզ տալիս։ Հա, եթե լուծումը գրենք, ուրեմն R1 քառակուսի հավասարման լուծումը, R1 հավասար է R2 հավասար է մինուս B բաժանած 2A ու ընդամենը մենք ունենք մի հատ y1 y R1x լուծումը։ Բայց քանի որ երկրորդ կարգի հավասարում լուծելու համար մեզ երկու գծորեն անկախ լուծումներ են պետք, մեզ երկրորդ լուծումը պետք է ինչ որ կերպ որոնել, հա։ Ուրեմն ստացանք
մի լուծում, երկրորդ լուծումը ստանալու համար ընդհանրապես այս մեթոդը ոչ թե այս կոնկրետ դեպքի համար է, այլ ընդհանուր այսպիսի բան կա, եթե ունենք երկրորդ կարգի հավասարում, պատահի չի հաստատում գործակիցներով, ցանկացած երկրորդ կարգի գծային համասեռ հավասարում, որի մի լուծումը գտել ենք, հնարավոր է երկրորդ լուծումը առաջին լուծումը գտնելու շնորհիվ նաև երկրորդ լուծումը գտնել լուծելով առաջի կարգի դիֆերենցիալ հավասարում։ Այսինքն մի լուծումը գտնելով ոնց որ կարգը 1-ով իջացնում ենք դիֆերենցիալ հավասարումը։ Որպեսզի դա հասկանանք ոնց է արվում, իրականում տարբեր ձևերով կարելի է դրան հասնել։ Օրինակ կարելի է ենթադրել, որ երկրորդ լուծումը ունի ինչ-որ ux անգամ y1x տեսք, հա, այսինքն y1-ի y1 անգամ ինչ-որ անհայտ ֆունկցիա է։ Եվ ածանցելով ու հավասարմանը բավարարելու պայմաններից արդեն u-ի համար ինչ-որ բան կստանանք, բայց ես ավելի կարճ մեթոդ կառաջարկեմ, մենք այս հարաբերության համար y2x բաժանած y1x-ի համար ինչ-որ բան ենք, չէ՞, ստացել, սրա ածանցյալի համար։ Եթե հիշում եք, այդ լեմմա 3-ը ապացուցելիս մենք այստեղ ինչ ենք ստացել։ Համարիչում ստացել ենք y1x, y2'x հանած y1'x, y2x բաժանած y1x քառակուսի։ Իհարկե էլի սա կարելի անել, երբ որ y1-ը զրոյական չի, կամ գոնե այն հատվածներում, որտեղ y1-ը 0 չի, բայց մեր դեպքում y1-ը ընդհանրապես ոչ մի կետում 0 չի դառնում։ Եվ այս համարիչը ուրեմն մեզ մոտ Վրոնսկյանն է, չէ՞, երկու ֆունկցիաների։ Ու հիշենք Լիուվիլի բանաձևը, որը այդ Վրոնսկյանը արտահայտում էր մի կետում իր արժեքի եւ ինչ-որ ինտեգրալի ինտեգրալ աստիճանի միջոցով, հա, հիշենք, ուրեմն այստեղ գրեմ Abel Liouville-ի բանաձևը, ուրեմն wx-ը հավասար է wx0 անգամ y-ի մինուս ինտեգրալ x0-ից x t dt, չէ, այսպես է։ Որտեղ p-ն այդ միջին անդամի գործակիցն է։ Միջին ասելով նկատի ունեմ, թե հավասարումը գրենք նորից y'-ի, հա, առաջի կարգի ածանցյալի գործակիցն է։ Այստեղ մեզ կոնկրետ x0 կետում արժեք չի հետաքրքրում, այսինքն մենք նույնիսկ կարող ենք այսպես մի քիչ անորոշ տեսքով, հա, գրել c անգամ y-ի մինուս անորոշ ինտեգրալ pt dt։ Այստեղ եկեք այդ տեսքը գրեմ c անգամ, ուրեմն y-ի մինուս մեր հավասարման դեպքում pt-ն ինչի է հավասար։ Մենք ունենք այս հավասարում, չէ՞, եկեք ստեղ i վրա բաժանած գրեմ, որ նմանվի այս վերևի հավասարմանը b i-րոտ y' պլյուս c i-րոտ y հավասարը 0, չէ՞, մենք այս հավասարումն ենք դիտարկում, b-ն ուրեմն մեզ մոտ b i-րոտն է, չէ՞, այս հարաբերությունն է, այսինքն այստեղ կգրենք c անգամ y-ի մինուս ինտեգրալ b i-րոտ t չկա, dt ուղղակի կամ dx մի անգամից, քանի որ x-երով ենք աշխատում, նոր տառը չմտցնենք, անորոշ ինտեգրալա կարող ենք x-ով գրել, հարաբերած y1x-ի քառակուսու վրա, չէ, եկեք y1x-ն էլ մի անգամից գրենք, ինչպես ինքը կա, հա, y-ի ինչ պետք է գրեմ, 2 r1x, չէ։ Այսինքն այստեղից ինչ է ստացվում, եթե ինտեգրալը հաշվենք,
c անգամ y-ի մինուս b այրորդ x գումարած ինչ-որ c1 պետք է, չէ, գրեմ, որը էլի այս c-ի հետ հաստատում կտա, ես ուղղակի այստեղ եկեք c ալիք գրեմ, բաժանած y-ի 2 r1x, իսկ r1 քանի որ մեզ մոտ մինուս b 2 այրորդ է, այդտեղ կունենանք մինուս b այրորդ x, համաձայն եք, չէ, այս ամեն ինչի հետ։ Այսինքն ինչ ստացվեց, այս ֆունկցիաների հարաբերությունը մեզ մոտ ստացվեց հաստատուն, չէ, c ալիք։ Այսինքն y2 բաժանած y1-ի ածանցյալը եթե c ալիք է, ուրեմն y2x-ը ինչի հավասար կլինի։ C ալիք, ուրեմն հարաբերությունը, լավ, ցենց գրենք, հարաբերությունը հավասար կլինի C ալիքի ինտեգրալին, չէ։ Այսինքն C ալիք մի վարկյան C ալիք x։ Եկեք c-ն 0 համարեմ, որտեղ մեզ կոնկրետ մի հատ 0 է, մի հատ y2-ա պետք գտնել, ոչ թե բոլոր հնարավոր y2-ները, որոնք այս պահին մեզ մի հատ ընդամենը y2-ա պետք։ Ու քանի որ մի հատ y2-ա պետք, մենք կարող ենք c ալիքն էլ, չէ, ասենք համարել 1, օրինակ։ Վերցնենք, այնպես հարմարացնենք y2-ը, այսինքն դա կարող ենք նույնիսկ նախապես էլ անել, այսպիսի մի հատ զուտ նկատառում, որ այստեղ գրեմ, երբ որ մենք երկու ֆունկցիաների այս Վրոնսկյանը հաշվում ենք, y1x, y2x, y1'x, y2'x, եթե ես այս y2-ի փոխարեն c y2 ֆունկցիան վերցնեմ, հա, ինչ որ հաստատունով բազմապատկեմ, այդ դեպքում ինչ ենք ունենում, y1x cy2x, y1'x cy2'x, և սա, եթե զուտ որոշիչը հաշվենք, c անգամ այս սկզբնական որոշիչն է, չէ։ Ինչի համար ես ասեցի, որ մենք այս y2-ը, քանի որ մեզ մի հատ y2-ը հետաքրքրում, այնպես կարող ենք ընտրել, որ մեր ուզած են x0 կետում այս Վրոնսկյան դառնա ուղղակի 1։ Դրա համար ես հենց այստեղ էլ կարող եի, օրինակ ես c-ի փոխարեն, ասա դե n y2-ն ենք ընտրում, որ այստեղ 1 կլինի։ Ու տենց այս c-երից ազատվենք։ Դրա համար ես պնդում եմ, որ կարող որ մեզ միայն մի հատ y2-ը հետաքրքիր, համարենք, որ c ալիքը հավասար է 1-ի։ Որտեղից մի հատ կոնկրետ y2 կառանձնանա, դա որ y2-ն է, ուրեմն x անգամ կլինի y1x, չէ։ Դե y1x-ն էլ ունենք տեսքը, կլինի x անգամ y1x։ Ու նորից ասեմ, որ այս մեթոդը ընդհանրապես համընդհանուր երկրորդ կարգի համասեռ հավասարումների համար աշխատող մեթոդ է։ Եթե մի հատ լուծում ինչ-որ ձևով, օրինակ գուշակելով գտել եք, այս Abel-Liouville-ի բանաձևը օգտագործելով կարելի է երկրորդ լուծումը գտնել, լուծելով արդեն առաջի կարգի գծային հավասարում։ Շատ լավ։ Երկրորդ լուծումներ գտանք, այսինքն կարող ենք բոլոր լուծումները զուտ գրել։ Էլի նկատենք, որ այս ֆունկցիաները գծորեն անկախ են։ Ինչ են գծորեն անկախ։ Եկեք այս դեպքում էլ բանով, այդ Վրոնսկյանով ստուգենք, հա։ Ուրեմն x եւ x չէ, y r1x եւ x անգամ y r1x ֆունկցիաների Վրոնսկյանը եկեք հաշվենք։ Ինչի է հավասար։ Այստեղ պետք է գրենք ֆունկցիաները։
Ներքևում պետք է գրենք իրանց ածանցյալները, այսինքն R1 անգամ y-ի R1x, այստեղ էլ ինչ կլինի, եթե այս ֆունկցիան ածանցենք y-ի R1x գումարած rx R1x y-ի R1x։ Ճիշտ եմ, չէ՞, գրել ամեն ինչ, սխալ բաներ չգրենք։ Եթե հաշվենք որոշիչը, կլինի y-ի 2 R1x գումարած R1x y-ի 2 R1x հանած R1x y-ի 2 R1x։ Այս սրանք իրար հետ 0 են տալիս, մնում է y-ի 2 R1x, որը բնականաբար 0 չի տալու։ Այսինքն այս լուծումները գծորեն անկախ են, հետևաբար երրորդ դեպքում, երբ որ բնութագրիչ բազմանդամի դիսկրիմինանտը 0-ի հետ հավասար, բնութագրիչ հավասարման դիսկրիմինանտը 0-ի հետ հավասար, հավասարման լուծումները, ընդհանուր լուծումը տրվում է y-ը հավասար է c1 y1x, այսինքն մի անգամից գրենք, հա, y-ի r1x պլյուս c2 y-ի x y-ի r1x տեսքով, կամ կարող եմ գրել c1 պլյուս c2x անգամ y-ի r1x, որտեղ r1-ը մինուս b բաժանած 2-ն է։ Հացեր կան։ Շատ լավ։ Եկեք արդեն կարելի ասել համասեռ հավասարների հետ կապված ամեն ինչ քննարկեցինք։ Եկեք հասկանանք ոնց լուծել անհամասեռ հավասարումները, գծային հավասարումները, որոնք անհամասեռ են։ Դե եւի նոր վերնագիր գրենք, հա։ Երկրորդ կարգի գծային անհամասեռ հավասարումների լուծում։ Իրականում այս գծային հավասարումների ուսումնասիրության ծանրակշիռ մասը մնում է համասեռ հավասարումների վրա, այսինքն անհամասեռ հավասարումների հետ կապված այդքան տեսություն կարելի ասել չկա, ինչ պետք է նկատել։ Ուրեմն դե նախ եկեք հավասարումը գրենք, ուրեմն դիտարկենք y2' պլյուս px y' պլյուս qx y հավասար է rx, եկեք սա 3-ով նշանակենք հավասարումը։ Ինչ կարելի է նկատել։ Կարելի է նկատել, որ եթե մենք մի հատ մասնավոր լուծում գտնում ենք հավասարման, բոլոր լուծումները արդեն փաստացի արտահայտվում են այդ մի մասնավոր լուծման ու ընդհանուր լուծման համասեռ հավասարման ընդհանուր լուծման միջոցով։ Ինչի՞ է դա այդպես։ Ուրեմն ենթադրենք y(x)-ը այս 3-ի կամայական լուծում է, իսկ y(p) ֆունկցիան 3-ի կոնկրետ մի հատ մասնավոր լուծում, որը ինչ-որ ձևով գտել ենք։ Եկեք այս նախադասությունը գրենք բանաձևերով, հա, այսինքն այս ինչ է նշանակում y-ը հավասարման կամայական լուծումը, դա հենց նշանակում է, որ y-ի երկրորդ կարգի ածանցյալ գումարած px y-ի առաջի կարգի ածանցյալ գումարած qx y x հավասար է rx
Իսկ երկրորդ տողը, որ այստեղ գրել եմ YP-ն մասնավոր լուծումը, դա նշանակում է, որ YP-ի երկրորդ կարգի ածանցյալ գումարած PX անգամ YP-ի առաջի կարգի ածանցյալ գումարած QX անգամ YPX-ը հավասար է RX-ի։ Ու ինչ պետք է անենք, եկեք այս հավասարները իրարից հանենք ուղղակի, տեսնենք ինչ է ստացվում։ Հավասարները իրարից հանելով կունենանք ուրեմն եկեք լավ աղերժում սենց գրեմ YP x S2 ֆունկցիաների տարբերության երկրորդ կարգի ածանցյալ գումարած PX անգամ Y-ի ու YP-ի տարբերության առաջի կարգի ածանցյալ գումարած QX անգամ Y-ի և YP-ի տարբերությունը։ Աջ մասում ինչ կունենանք, 0 չէ, RX-ից անած RX-ը, որը հավասար է 0։ Այսինքն, ինչ ստացանք, որ Y մինուս YP ֆունկցիան, այս ներքևում գրված հավասարման, ոչ թե ներքևում գրված հավասարման, այլ եթե ավելի ճիշտ ասենք, ուրեմն ստացանք, որ Y մինուս YP ֆունկցիան համապատասխան համասեռ հավասարման լուծումն է, չէ՞։ Y2' պլյուս PX Y' պլյուս QXY հավասար է 0, որը մենք 1-ով ենք նշանակել, հա, 1 հավասարման լուծումն է։ Բայց նկատեք, որ մենք այս Y-ը կամայական ձևով ենք, չէ՞, վերցրել։ Ստացանք, որ կամայական լուծումից հանած մի հատ լուծումը համասեռ հավասարման լուծում է։ Իսկ համասեռ հավասարման լուծումը մենք գիտենք ինչ տեսքով է արտահայտվում։ Եթե Y համասեռով նշանակենք ուրեմն այս 1-ի ընդհանուր լուծումը, այսինքն C1Y1 պլյուս C2Y2 1-ի ընդհանուր լուծումը ապա այս 3 հավասարումը, այս այստեղ դրած է։ Այս հավասարման, 3 հավասարման ընդհանուր լուծումը կտրվի տվյալ պարզ բանաձևով։ Ուրեմն 3 հավասարման ընդհանուր լուծումը, այսինքն բոլոր լուծումների բազմությունը կտրվի Y-ը հավասար է YH պլյուս YP, այսինքն համասեռ հավասարման բոլոր լուծումների բազմություն գումարած մի հատ մասնավոր լուծում, այս տեսքով։ Հացեր կան սրա շուրջ։ Դե եթե հացեր չկան, եկեք հասկանանք, թե ինչպես գտնել այդ մի հատ մասնավոր լուծումը, հա, եթե մենք ունենք գծային անհամասեռ հավասարում։ Եկեք հիշենք առաջի կարգի հավասարները լուծելուց ինչ ենք անում։ Մենք համասեռի լուծումը վերցնում ենք ու ենթադրում ենք, որ այն C-ն, չէ՞, գտնում ենք C ինչ-որ C անգամ ինչ-որ ֆունկցիա ու ենթադրում ենք, որ այդ C-ն ինքը փոփոխականից կախված է, այսինքն հաստատունի վարիացիայի մեթոդն ենք անում, ենթադրելով, որ C-ն հաստատուն է, դրա միջոցով ստանում ենք անհամասեռ հավասարման լուծում։ Այստեղ եւս նույն մեթոդը աշխատում է։ Ուղղակի այստեղ քան որ երկու հաստատուն ունենք ընդհանուր հավասարման լուծման, մենք այդ երկու հաստատուններն էլ ենթադրելու ենք, որ ինչ-որ ֆունկցիայից կախված են, հա։ Այստեղ կարող ենք որպես ենթավերնագիր գրել հաստատունների վարիացիայի մեթոդը։
ու դիտարկենք, նորից դիտարկենք մեր երկրորդ կարգի անհամասեղ հավասարում։ Ուրեմն մեթոդը հետևյալն է։ Մենք դիտարկում ենք համապատասխան համասեղ հավասարումը։ Եվ այս հավասարման լուծումները, եթե հնարավոր է գտնել իհարկե, որովհետև հիմնական խնդիրը այս հավասարման հետ է ու այս հավասարում կավասարալուծումները չկարողանանք գտնել, բայց ամեն դեպքում գիտենք, որ իր լուծումների բազմությունը տրվում է C1 անգամ y1x պլյուս C2 անգամ y2x տեսքով, որտեղ y1-ն ու y2-ը գծորեն անկախ լուծումներ են հավասարման, համասեղ հավասարման, C1, C2-ն էլ հաստատումներ են, չէ՞։ Մեթոդի էությունն նրանում է կայանում, որ մենք այս հաստատումները դարձնում ենք ֆունկցիաներ։ Այսինքն, որոնում ենք երեքի լուծումը, եկx-ը հավասար է, C1x գրենք, եկեք նոր տառով նշանակեմ ամեն դեպքում այստեղ։ Թարապես շատ ընդունված չի C1x գրելը, մել որպեսզի չխառնենք այստեղ։ Սենց գրենք ու1x, y1x պլյուս ու2x, y2x տեսքով։ Ու որպեսզի քանի որ լուծում ենք որոնում, պետք է դնենք այս հավասարման մեջ, հասկանանք ինչ է ստացվում։ Y-ի ածանցյալը ինչ կլինի, ուրեմն ու1-ի ածանցյալ անգամ y1x, գումարած ու1x անգամ y1-ի ածանցյալ, գումարած ու2-ի ածանցյալ անգամ y2x և գումարած ու2x անգամ y2-ի ածանցյալ, չէ։ Հիմա այստեղ նայեք ինչ ենք անում, որպեսզի այս ու1 ու 2-ը անհայտ, չէ, մենք անհայտ այստեղ ֆունկցիաներ ենք դրել, y1, y2-ը հայտնի են, չմոռանանք, որ սա այդ լուծումն է, համասեղի լուծումից են գալիս։ Անհայտ են ու1 ու 2-ը։ Մենք չենք ուզում ու1-ի երկրորդ ու 2-ի երկրորդ կարգի ածանցյալներ ստանալ, որովհետև այդ դեպքում ոնց որ խնդիրը նույն բարդության կլինի, ոչ մի նոր բան չենք ստանա։ Դրա համար, որպեսզի այս ֆունկցիան մի անգամ էլ պետք է, չէ, ածանցենք, որ այստեղ տեղադրենք։ Որպեսզի ու1-ի երկրորդ ածանցյալներ չստացվեն, մենք հավելյալ ենթադրություն ենք։ Կամ ոչ թե ենթադրություն, այլ միգուցե նաև կարող գրենք պահանջ, հա։ Հավելյալ պահանջ ենք դնում ու ֆունկցիան ու1 ու 2 ֆունկցիաների վրա, որ ու1'x y1x-ը գումարած y1x գումարած ու2'x y2x-ը հավասար է 0-ի։ Ինչ ենք այս պահանջը դնում, նորից ասեմ, որ մի անգամ էլ ածանցելուց երկրորդ ածանցյալներ ու ֆունկցիայի չստացվեն, ու1 ու 2 ֆունկցիաների համար չստացվեն։ Այս պահանջը դրեցինք ու1 ու 2 ֆունկցիաների վրա, հիմա արդեն ածանցենք, այսինքն y'-ից ինչ ստացանք, կարող ենք նորից գրենք, չէ, y'-ը ստացվեց ու1x y1'x գումարած ու2x գումարած անգամ y2'x։ Հիմա ածանցենք արդեն այս արտահայտությունը։ Ինչ կստանանք։ Եկեք սրանց ածանցյալները մի քիչ հերթականություն փոխեմ, հա։ ու2x y2 բայց կան նաև այդ երկրորդ մասերը, չէ, ածանցյալների։ Ուրեմն ու1'x y1'x գումարած ու2'x y2'x։ Այսքանը հասկանալի է, ժողովուրդ։ Եթե շատ արագ եմ գնում, ասեք, մի քիչ դանդաղացնեմ։ Դե y2'ը
ստացանք, հիմա ինչ է մեզ պետքա տեղադրենք, չէ՞։ Մենք ուզում ենք, մենք որոնում ենք այդ 3 անհամասեռ հավասարման լուծումը, եկեք տեղադրենք 3-ի մեջ։ Եկեք նոր էջի անցնեմ։ Ուրեմն այդ հավասարումը y2' պլյուս px y' պլյուս qx y հավասար rx-ն է եւ այդ ածանցյալները yx ֆունկցիայի տեղադրում ենք այս բանաձևի մեջ։ Ուրեմն y2'-ը ինչ էր մեզ մոտ։ u1x y1 2'x գումարած u2x y2'x գումարած u1-ի ածանցյալ y1-ի ածանցյալ գումարած u2-ի ածանցյալ y2-ի ածանցյալ սա համապատասխանում է y-ի երկրորդ ածանցյալին, չէ՞։ Հիմա դնենք առաջի ածանցյալի արժեքը։ Ինչ էր առաջի ածանցյալը։ u1 y1, չէ՞։ y1-ի ածանցյալ գումարած u2 y2-ի ածանցյալ։ Չմոռանանք, որ մնացածը 0 դրեցինք։ Գումարած ինչ ստացվեց։ qx անգամ yx, y-ն էլ ունի u1x y1x պլյուս u2x y2x տեսքը։ Եվ սա հավասար է rx-ի։ Մենք ուզում ենք u1 ու 2-ը այնպես ընտրենք, որ սա բավարարվի։ Եկեք ես գրվածի մեջ մի քիչ պարզեցումներ մտցնենք, հա։ Եկեք նախ u1x-ը ընդհանուր հանենք։ u1x-ը ընդհանուր հանենք, ինչ կմնա փակագծի մեջ։ y1-ի երկրորդ ածանցյալ գումարած այդ որտեղ u1 կա, այստեղ կա, չէ՞։ px ուրեմն px y1' գումարած էլ որտեղ ու 1 կա, մեկ էլ ստեղ, չէ։ qx y1x։ Եվ նույն տրամաբանությամբ նաև u2-ը ընդհանուր հանենք։ Պարզավոր կմնա y2', ոնց որ նույն բանը սիմետրիկ, հա, ստեղ px y2' ունենք։ Եվ qx y2x։ Էլ ինչ մնաց։ Մնացածը արդեն պարունակում են u-երի այս կտորը մնաց, չէ, ոնց որ մնացածը օգտագործել ենք, ընդհանրապես մնաց u1 ածանցյալ x y1 ածանցյալ x գումարած u2 ածանցյալ x y2 ածանցյալ x։ Եվ այս ամբողջը հավասար է rx-ի։ Հիմա այսքանը արեցինք, որ մի հատ լավ պարզեցում ստանանք։ Երևում է, դա ձեր մոտ այս ամբողջը ոնց է։ Ինչ են փակագծի։ Զրոներ են, չէ։ Չէ, rx չեն, որովհետև y1-ն ու y2-ը համասեռ հավասարմանություններ են։ Այսինքն, այս փակագծի մեջ գրածը, քան որ y1-ը համասեռ հավասարմանություն է 0 է, եւ այս փակագծի մեջ գրածը, քան որ y2-ը համասեռ հավասարմանություն է 0 է։ Ի վերջո մենք u1 ու 2 ֆունկցիաների վրա ընդհանրապես ստացանք երկու պայման։ Առաջինը այն պահանջներ, որ դրել էինք սկզբում ու ի վրա, որ իր ածանցյալը բազմապատկած y1-ով գումարած ու 2-ի ածանցյալ բազմապատկած y2-ով հավասար է 0-ի, չէ՞։ Այս հիշում եք։ Ու երկրորդ պայմանը մենք ուզում ենք, որ բավարարվի այս հավասարությունը,
Քանի որ սրանք զերոներ են, այս երկրորդ տողն է, էլի մնում, որպես առանձին պայման։ U1 շրիխ x, y1 շրիխ x, գումարած U2 շրիխ x, y2 շրիխ x, հավասար 0-ի։ Ստացանք 2 հատ ուրեմն հավասար է rx-ի, 3 հավասար է rx-ի։ Ստացանք 2 հատ հավասարում ու 1-ի ու 2-ի նկատմամբ էլի եմ ասում, y1-ն ու y2-ը հայտնի ֆունկցիաներ են։ Այսինքն, եթե սա համակարգով գրենք, հա, եկեք այս հավասարումը համակարգը ոչ թե համակարգով արդեն գրված է, գրենք համակարգը մատրիցային տեսքով, ինչ կլինի, y1x, y2x, y1 շտրիխ x, y2 շտրիխ x, բազմապատկած U1 շտրիխ ու 2 շտրիխ, հավասար է 0 rx։ Ինչ կարող ենք ասել այս համակարգի մասին։ Ինքը արդյոք ունի միակ լուծում, նախտարից պետք է սկսել, թե չէ, ինչ կարող ասեք։ Պետք է այս գործակիցների մատրիցին նայեք, էլի, սա ինչ մատրից է։ Այդ վրանցքու մատրիցն է, չէ, եթե ինքը իր որոշիչը գիտենք, որ 0 չի, որտեղ y1-ն ու y2-ը գծորեն անկախ ֆունկցիաներ էին։ Այսինքն ունենք, որ այս հավասարումը ունի միակ լուծում եւ այդ միակ լուծումը կարող ենք ստանալ, չէ, հավասարումը լուծելով, համակարգը լուծելով։ Եկեք միանգամից այն կրամերի բան, անցել եք, չէ, կրամերի բան անցել եք։ Դրանց օգտվելով միանգամից լուծումների տեսքը գրեմ, հա։ Ուրեմն U1 շտրիխը կլինի հայտարարում պետքա գրեմ այդ գլխավոր այս գործակիցների մատրիցի որոշիչը, բայց սրա որոշիչը ինչ է։ Վրոնսկյանն է, չէ։ Համարիչում են պետքա գրեմ որ որոշիչը։ Երբ որ առաջի սյան փոխարեն տեղադրում ենք այս ազատ անդամների սյունը, չէ, 0rx, ուրեմն y2x, y2 շտրիխ x։ Սա բացելով ինչ կստացվի։ Մինուս y2x rx բաժանած Վրանսկյանի վրա։ Եվ նույն կերպ U2 շտրիխը կստացվի, ստեղել արդեն առաջի սյունը թողնում ենք նույնը, երկրորդ սյան փոխարեն դնում ենք 0rx և սա բաժանում ենք Վրանսկյանի վրա։ Հաշվելով այս որոշիչը ստանում ենք y1x անգամ rx բաժանած wx։ Այսինքն մենք ստացանք երկու ֆունկցիա, U1 և U2, որոնք են տեղադրելով են նախնական այդ ենթադրյալ տեսքում մեր անհամասեղ հավասարման լուծման, պետք է հիշենք դա որտեղ էր, երևի այս 10-րդ էջմա ուղղակի մի քիչ վերև պետք է գնանք։ Հա, ստեղ է։ Մենք որոնում ենք լուծումը այս տեսքով, չէ։ Եվ տեսանք, որ կոնկրետ U1 ու U2 կան, որոնց դեպքում YX-ը բավարարում է անհամասեղ հավասարմանը։ Եվ քանի որ մենք մի լուծում գտանք, ըստ այն նախորդ պնդման, կամայական լուծում կարող ենք արտահայտենք այդ մի լուծման եւ համասեղ հավասարման ընդհանուր լուծումների միջոցով։ Այսինքն, եթե այս ամեն ինչը ամփոփենք, կարանք տանք ուղղակի ձևակերպում թեորեմի, հա։ Եկեք մի քիչ գնանք, ուրեմն այստեղ գրենք թեորեմ երևի 3, չէ։ Ես համարակալում սկսում եմ անցած դասից, էլի։ Ուրեմն 3 հավասարման
Իհարկե բոլոր ենթադրությունները կան, որ պենությունը անդադ ֆունկցիաներ են աբեհատվածում որոշված 3 հավասարման ընդհանուր լուծումը դրվում է yx-ը հավասարը Ինչ պետք է անենք, ընդամենը պետք է տեղադրենք, չէ՞, այսինքն մասնավոր լուծումը պետք է գրենք, որը ստացանք, ուրեմն u1x անգամ y1x պետք է, չէ՞, լինել։ Դե u1 շտրիխը եթե է սա, u1-ը պարզա որ սրա ինտեգրալն է, ընդ որում մեզ մի հատ u1 է հետաքրքրում, որտեղ մի հատ մասնավոր լուծում է հետաքրքրում։ Այսինքն կարող գրենք y1x անգամ մինուս ինտեգրալ մինուս y2x rx բաժանած wx dx պլյուս y2x անգամ u2-ի ինտեգրալը բաժանած wx dx Եվ գումարած համասեռ հավասարման լուծումը, չէ՞, C1 y1x գումարած C2 y2x տեսքով, որտեղ y1-ը և y2-ը համապատասխան համասեռ հավասարման գծորեն անկախ լուծումներ են Իսկ C1 C2-ը կամերական իրական հաստատումներ են։ Այսքանով ավարտենք այսօր։ Եթե հարցեր կան, խնդրեմ։ Ինչով նկարագրենք։ Դե կարելի է տենց էլ անել, բայց այդ դրան համակարգերը լուծելիս կանվել է անենք երևի։ Հա, ճիշտ ես։ Դե առայժմ այս կօգտագործենք, բայց դրան էլ ենք հասնելու։